Ալեքսանդր Լապշինը գրել է. Հետաքրքիր է, իսկ Իլհամ Ալիևին ով է ստեղծել։ Եթե Իլհամը չալարեր կարդալ պատմությունը, ապա կիմանար, որ Մոլոտովի շշերը, որոնց մեջ վառվող խառնուրդ էր լցվում, Կուբայում կիրառել են Իսպանիայի դեմ անկախության համար մղվող պատերազմի ժամանակ։ Հայտնի է նույնիսկ, թե երբ են ստեղծել այս զենքը։ 1895 թվականի հուլիսի 20-ին, երբ կուբացի ապստամբների ջոկատները կանգնեցրեցին իսպանական կայազորը Բայրե բնակավայրում։ Կուբացիները կապիտուլյացիա են պահանջել, սպառնալով նոր գաղտնի զենք կիրառել։ Այնուհետև այս զենքը կիրառել են ռուսները առաջին համաշխարհային պատերազմի ժամանակ 1914-ից 18 թվականներին գերմանացիների դեմ։ 1938 թվականի ամռանը խորհրդային հեռավոր արևելքում Հասան լճի մոտ տեղի ունեցած մարտական գործողությունների ընթացքում ճապոնացի զինվորները մի քանի անգամ կիրառել են այրվող ապակե շշերը որպես հակատանկային միջոց։ Նույն երկրամասերում 1939 թվականին Հալխին Գոլ գետի վրա տեղի ունեցած մարտական գործողությունների ժամանակ ճապոնական հետևակային վաշտերի կազմում արդեն գործում էին 10-ից 12 զինվորների հակատանկային թիմեր, որոնք զինված էին այրվող այս խառնուրդների ապակե շշերով եւ հակատանկային 6-րդ ականներով։ Կարծում եմ, որ Ալիևը չի երկմտի եւ անմիջապես կպատասխանի, որ 1895 թվականին Կուբայում հեղափոխությունը գլխավորել են ադրբեջանցիները, ու որ 1938 թվականին Հասան լճի վրա հարձակված ճապոնացիները հին ադրբեջանցիների ժառանգներն էին։ Դե, ինչպես միշտ։ Հիշեցնենք, որ Իլհամ Ալիևը հայտարարել էր, որ ադրբեջանական գիտության ներկայացուցիչները մեծ ներդրում են ունեցել հայրենական մեծ պատերազմում Կարմիր բանակի հաղթանակում։ Այդ ավանդի վառ օրինակն է Մոլոտովի կոկտեյլը, ասել է նախագահ Իլհամ Ալիևը, հաղորդում է ՌԻԱ Նովոստին։ Ադրբեջանական գիտության ներկայացուցիչները նույնպես զգալի ներդրում ունեն մեր ընդհանուր հաղթանակում։ Քչերը գիտեն այդ մասին, սակայն ադրբեջանցի մեծ գիտնական Յուսիֆ Մամեդալիևը հորինել է հրկիզող խառնուրդ, որը հայտնի է դարձել որպես Մոլոտովի կոկտեյլ, ասել է Ալիևը։ Բայց բանից պարզվում է, Մոլոտովի կոկտեյլ ամենատարածված վարկածի համաձայն տերմինը հայտնվել է խորհրդաֆիննական պատերազմի ժամանակ 1939-ից 1940 թվականներին։ Սկզբում նման արկերը, որոնք ֆինները նետում էին խորհրդային տանկերի վրա, կոչվում էին կոկտեյլ Մոլոտովի համար, ԽՍՀՄ արտաքին գործերի ժողովրդական կոմիսար։ Սակայն ժամանակի ընթացքում պատրվակն անհետացավ եւ կոկտեյլները սկսեցին օգտագործվել նացիստական բանակի դեմ պայքարում։ Ալիևին հիշեցնում է ՌԻԱ Նովոստին։ Նախ ոչ միայն Ղազախստանում կատարվող աղմուկի մասին է ասելիքս, այլ Հայաստանի, այսպես ասած, քաղաքական ուժերի իրենց ընդդիմադիր կոչող ներքին տականքների հանած աղմուկի մասին է։ Նիկոլ Փաշինյանը որպես այս անգամ հավաքական անվտանգության խորհրդի նախագահ որոշում է կայացրել սահմանափակ ժամանակահատվածով Ղազախստանի Հանրապետություն ուղարկել ՀԱՊԿ հավաքական խաղաղապահ ուժեր այդ երկրում իրավիճակի կայունացման եւ կարգավորման նպատակով։ Շեշտենք, ազգային անվտանգությանը եւ ինքնիշխանությանը սպառնացող վտանգների բերումով։ Մեր կառավարության եւ հատկապես Նիկոլ Փաշինյանի հակառակորդներն ինչ էյֆորիայի մեջ ընկան, գոռում են, իրենց ճղում են, թե իրավունք չուներ։ Հասել են կռիվանող քուչի տղերքի մակարդակի։ Բա թե ՀԱՊԿ-ն ժամանակին մեզ չի աջակցել, ինչու ենք մենք Ղազախստանին աջակցում։ Դեռ մի բան էլ խաղաղապահներ ուղարկում։ Այդ չուգունե գլխատերերին հիմա ոնց բացատրես, թե արտաքին հարաբերությունները նեղացկոտություն չեն հանդուրժում։ Գուցե վարչապետ Փաշինյանը, ով այս տարի ՀԱՊԿ-ի ղեկավարությունն է ստանձնել, ՀԱՊԿ անդամ երկրների ղեկավարներին մի յուրօրինակ դաս է տալիս, թե մենք պարտավոր ենք հարգել հավաքական անվտանգության պայմանագրի դրույթները ի մասնավորի 4-րդ հոդվածը։ Փաշինյանն այս պարագայում վարվեց որպես խելացի, փորձառու պետական գործիչ։ Նա դրանով ՀԱՊԿ-ի անդամ երկրների ղեկավարներին հասկացրեց, թե ինչպես կարելի է մտածված, համարձակ եւ օպերատիվ արձագանքել սպասվող վտանգներին եւ խուսափել արյունահեղությունից։ Այո, սրանով Փաշինյանը դաս է տալիս դրանց, թե մենք հարգում ենք պայմանավորվածությունը,
Դուք էլ եք պարտավոր հարգել։ Մի անգամ չեք հարգել, հիմա կհասկանաք, որ չհարգելը դատապարտելի է։ Այսպիսի դաս տալով Փաշինյանը նաև ակամայից պատասխանում է Հայաստանում ծվարած ներքին տականքների բարձրացրած աղմուկին, թե ժամանակին մեզ չեն ընդառաջել։ Շատ թունդ լաչառության մեջ է դաշնակ Արծվիկ Մինասյանը։ Մեկ օր սպասելուց եւ իր շեֆ Կոբրա Ռոբիկից հրահանգավորվելուց հետո Արծվիկը պահանջում է մանրամասներ հաղորդել խնդրո առարկա դիմումի եւ հապկայում քննարկումների մասին։ Այս Արծվիկն ինչու այդ իր ասած պարզաբանումները նույն այդ Ռոբիկից ժամանակին չէր պահանջում, երբ 2008 թվականի մարտի 1-ին այդ հանցագործը խաղաղ ցուցարարների դեմ ոճրագործություններ էր իրականացնում կամ էլ իր դաշնակ ընկեր Պողոս Պողոսյանին էր սպանելու հրահանգ տալիս։ Սասնա ծռերն էլ մի պակաս ակտիվություն չեն ցուցաբերում։ Սրանք երևի մոռացել են, թե իրենք ինչպես էին ՊՊՑ գունդը գրավել, ինչպես էին բանկոմատներ թալանում իբր Սերժի ռեժիմի դեմ էին պայքարում։ Բայց հիմա դրանք Սերժիկի ռեժիմին հաղթած Նիկոլ Փաշինյանին են շարունակ քննադատում։ Երևի դա իրենց քայքայիչ գործունեության մասն է կազմում, կամ էլ պարզապես իրենց խասյատն է դեմ գնալ Փաշինյանի ղեկավարած օրինական իշխանությանը։ Ղազախստանի իրադարձությունների եւ 2018 թվականին Հայաստանում սիրով եւ խաղաղությամբ իրականացված հեղափոխության միջև զուգահեռներ են ուզում անցկացնել մեր երկրի ներքին թուրքերը։ Իբր թե Սերժիկ Սարգսյանը այն ժամանակ հապկայից կարող էր աջակցություն խնդրել, չխնդրեց։ Տոայ ոչխարագլուխներ, Սերժիկը ինչ պատրվակով էր աջակցություն խնդրելու։ Խնդրելու էր, թե եկեք Երևանի Հանրապետության հրապարակում ուրախ ու սիրով պարող ժողովրդից ինձ պաշտպանեք։ Դարձյալ քուչի տղերքի տրամաբանություն։ Կարիճ Ռոբիկի մանկլավիկներից մի քանիսն էլ իրենց շեֆի մասին են ասում, թե նա էլ կարող էր 2008 թվականին օգնություն խնդրել։ Ծիծաղելի տրամաբանություն։ Խաղաղ ցուցարարներ գնդակոծող Ռոբիկը ինչ հիմքով պիտի օգնություն հայցեր, ասեր, թե ես ընդամենը 10 խաղաղ բնակիչ եմ սպանել, դուք եկեք իմ մի 100-ին էլ դուք սպանեք։ Բա եղավ։ Այ ոչ ու փուչ ընդդիմադիր կոչված ռևանշիստներ։ Այս թեմայով ջուր ծեծողների բանակը համալրվում է նաև նրանցով, ովքեր արտասահմանյան իրենց տերերից ստացող գումարներով Հայաստանում ինչ-ինչ կազմակերպություններ են ղեկավարում։ Սրանք աղմկեցին, որովհետև փողերով իրենց սնուցող արտասահմանյան ղեկավարներին հաշվետվություն են տալու, թե տեսեք, մենք հակադրվում ենք մեր երկրի վարչապետին։ Թե ինչ հիմքերով կամ ինչ փաստերով են հակադրվում, միայն իրենց է հայտնի, միայն թե պահպանեն իրենց դոնորներին։ Բա պիտի ապրեն, չէ՞։ Հետգրություն։ Այս պարագայում մեր վարչապետ Նիկոլ Փաշինյանը շատ ճկուն քաղաքականություն վարեց եւ ՀԱՊԿ անդամ երկրների ղեկավարներին տված նրա դասերը վստահ եմ ուսանելի կլինեն։ Ավարտեմ այն ցանկությամբ, որ խաղաղարար առաքելություն իրականացնող մեր զինվորականներն անփորձանք վերադառնան տուն։ Facebook-յան իր էջում գրում է Ալիս Սողոմոնյանը։